Zainul tervume corupției Kanhar Gilman Hansan Jovi Antami Teknatsu, Tikin Mariam Galestian, Hantram Tikin Galestian, Unek Michev Ksan Rope, Jeluiti Hamar. Շնորհակալություն, հարգելի նախագահություն, ազգային ժողովի հարգելի պատգամավորներ, սիրելի հայրենակիցներ, նախ թույլ տվեք շնորհակալություն հայտնել մրցութային խորհրդին վստահության և ինձ այս փուլում ներկայանալու հնարավորություն ընձեռելու համար. Նորություն չեմ բացահայտի, եթե նշեմ, որ հիմա առավել քան երբևէ արդիական այն գաղափարը, որ կոռուպցիայի անգամ նվազագույն քանակությամբ առկայությունն ուղղակի վտանգ է ազգային անվտանգությանը, պետության արտոնակությանը, տնտեսությանը և առհասարակ ուժեղ և անվտանգ պետություն ունենալու համար անհրաժեշտ բոլոր այլ բաղադրատարերին. Կարծում եմ, որ հենց այս գիտակցումով պետք է առաջնորդվենք յուրաքանչյուրս։ Բարձրաստիճան պաշտոնյայից մինչև կրտսեր պաշտոն զբաղեցնող անձ, խոշոր գործարարից մինչև նվազագույն աշխատավարձ ստացող քաղաքացի։ Այս առումով, թեև կոռուպցիայի համաշխարհային բարոմետրի շրջանակներում արևելյան Եվրոպայի և կենտրոնական Ասիայի տվյալները վերջին անգամ հրապարակվել են 2016 թվականին, սակայն ցավոք սրտի պետք է արձանագրեմ, որ Հայաստանի առումով բավականին տխուր ցուցանիշ ունենք։ Հարցված քաղաքացիների մեծամասնությունը նշել էր, որ կոռուպցիայի դեմ պայքարում քաղաքացին չունի որևէ ազդեցություն, երբևէ չի կարող դերակատարություն ունենալ կոռուպցիայի դեմ պայքարում, ավելին կոռուպցիային բախվելու դեպքում հակված չի լինի ազդարարել, կոռուպցիոն բնույթի դեպքերի մասին և որևէ կերպ չի համագործակցի պատկան մարմինների հետ։ Կոռուպցիայի դեմ պայքարում հաջողելու նախադրյալները տարբեր են, կախված երկրների առանձնահատկություններից, բայց դրանց ընդհանրական ամփոփումը գալիս է ապացուցելու, որ կոռուպցիայի դեմ արդյունավետ պայքարը հնարավոր է բացառապես քաղաքական կամքի առկայության պայմաններում։ Ոչ միշտ պարտադիր, բայց անհրաժեշտ նախապայմաններ են նաև ռազմավարական մոտեցումը և կայացած ինստիտուցիոնալ համակարգը, իսկ երկարաժամկետ հաջողելու գրավականը քաղաքացիների մտածելակերպի փոփոխությունն է։ Ես 2014 թվականից ստանձնելով հակակոռուպցիոն քաղաքականության մշակման պատասխանատվությունը միշտ հավատացել եմ, որ համատեղ ուժերով հնարավոր կլինի օրենքի շրջանակներում ագրեսիվ և անհանդուրժող պայքար բղել կոռուպցիայի դեմ։ Իմ աշխատանքն այս տարիների ընթացքում հիմնականում եղել է հակակոռուպցիոն ռազմավարությունների և դրանք միջոցառումների ծրագրերի, հակակոռուպցիոն ինստիտուցիոնալ համակարգ ստեղծելու և զարգացնելու, կոռուպցիայի կանխարգելման համար անհրաժեշտ գործիքների ներդրման, կոռուպցիոն հանցագործությունների հանցակազմերի արդիականացման, միջազգային չափանիշներին համապատասխանեցնելու ուղղությամբ օրենսդրության մշակումը։ Նաև քանի որ հակակոռուպցիոն ոլորտի միջազգային պարտավորությունների կատարումը, դրանց իրականացման գնահատման աշխատանքների համակարգումը կատարվում է արդարադրության նախարարության կողմից, այդ աշխատանքներին ևս ունեմ իմ անմիջական մասնակցությունը։ 2016 թվականից, ինչպես նշվեց, ՄԱԿ-ի կոռուպցիայի դեմ կոնվենցիայի շրջանակներում ազգային փորձագետ եմ, 2017 թվականից տնտեսական համագործակցության զարգացման կազմակերպության հակակոռուպցիոն ցանցի կոնտակտային անձ, իսկ 18 թվականից արդեն Եվրոպայի խորհրդի կոռուպցիայի դեմ պետությունների խմբի ԳՐԵԿՕ-ի ազգային պատվիրակության անդամ։ Ես նաև պարբերաբար տարբեր խումբ պաշտոնյաների դասավանդում եմ հակակոռուպցիոն ոլորտի օրենսդրության հիմունքներ և միջազգային պարտավորություններ։ Ցանկանայի նշել, որ միջազգային գնահատումների համակարգման աշխատանքները բավականին կարևորում եմ հենց այն առումով, որ ոչ միայն դրանց միջոցով հնարավորություն եմ ունեցել ծանոթանալ վերհանված օրենսդրական բացերին, այլև անմիջականորեն ներգրաված եմ եղել իրավակիրար պրակտիկայում բացթողումների և խոչընդոտների վերաբերյալ տեղեկությունների հավաքագրմանը և դրանց գործնականում վերացմանը։ Ինչու որոշեցի դիմել կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի անդամի պաշտոնը համալրելու համար։ Ես բավականին երկար ժամանակ եմ աշխատում այս ոլորտում և ինստիտուցիոնալ հիշողության, մասնագիտական կարողությունների և ոլորտում ունեցած ծանոթությունների և կապերի համադրությամբ կարծում եմ կկարողանամ նպաստել հանձնաժողովի գործունեության արդյունավետ իրականացմանը։ Միաժամանակ նկատի ունենալով, որ պաշտոնի տևական ժամանակ թափուր է, նոր անդամ իրականում ունենալու է ինտեգրվելու խնդիր և թե մասնագիտական, թե անձնային շփումների առումով։ Քանի որ ամենօրյա ռեժիմով աշխատանքային հարաբերությունների մեջ եմ թե հանձնաժողովի անդամների և թե աշխատակազմի հետ, լիահույս եմ, որ ես նման խնդրի առջև չեմ կանգնի։
Եվ վերջապես վերջին պատճառն առավել ազնական բնույթ է կրում, թեև հակակորպցում ոլորդն այլ բնագավարն է, որտեղ լճանալու խնդիր գրեցը չկա, քանի որ անթատ նոր մարտահրավերներ հաղթահարելու, նոր չապանիշներին համապատասխանելու խնդիրներ են առաջանում, այդուհանդերձ 7 տարինքից ժամանակահատված չէ և կարելի է փորձել ուժերն այլ աշխատանքում։ Ամեն դեպքում ես ոլորտը փոփոխելու մտադրություն բացարձակ չունեմ և իսկապես հաճույքով եմ կատարում աշխատանքը, ուստի հենց այս աշխատանքն եմ ինձ համար հետագայում ընտրել, ամենայն դեպս այստեղ այդ պատճառով եմ ներկայացել։ Կցանկանայի հակիրճ անդրադառնալ ոլորտում արձանագրված հաջողություններին, առկա հիմնական խնդիրներին և առաջիկա անելիքներին։ Այս տարիների ընթացքում բավականին զարգացել է ոլորտային իրավական դաշտը, ստեղծվել են և ստեղծում են հակակորպցիոն ինստիտուցիոնալ կառույցներ։ Այդ մարմիններից մեկն էլ հենց հանդիսանում է կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը։ Հանձնաժողովն ունի հստակ առաքելություն։ Պաշտոնատար անձանց և նրանց ընտանիքի անդամների գույքային անհամապատասխանությունները հայտնաբերելու միջոցով կոռուպցիոն դրսևորումները բացահայտել, վարկագծի կանոնների, անհամատեղելիության պահանջների պահպանման, շահերի բախման բացառման, թեկնածուների բարևարկության ուսումնասիրության միջոցով բարևարկ պաշտոնատար անձ կերպարի ձևավորումը, պետական և տեղական ինքնակառավարման մարմիններում կոռուպցիոն ռիսկերի գնահատման, գործուն մեխանիզմների ներդրման միջոցով կոռուպցիոն ռիսկերի չեզոքացումը, կրթական ծրագրերի մշակման միջոցով կոռուպցիայի նկատմամբ անհանդուրժողական մթնոլորտի ձևավորմանը նպաստելը և մոտ ապագայում, ինչպես նշվեց, արդեն նաև կուսակցությունների գործունեության և նախընտրական քարոզչությունների թափանցիկության և հաշվետողականության պահպանմանը հետևելը։ Չնայած օրենքով հանձնաժողովի վերապահված լայն լիազորությունների և գործիքակազմին, գործնականում դրանց կիրառման առումով դեռևս առկա են լուրջ խոչընդոտներ։ Քանի որ դեռ գործարկված չէ հայտարարագրման միասնական էլեկտրոնային նոր համակարգը, որը թույլ կտա հանձնաժողովին ավելի քիչ ռեսուրսներ ծախսելով առավել արդյունավետ կերպով իրականացնել հայտարարագրերի ստուգման գործընթացը, հանձնաժողովի այլ գործառույթներ հարաբերականորեն երկրորդ պլան են մղվում։ Կարծում եմ, հրատապ քայլեր է պետք ձեռնարկել վարքագծի տիպային կանոնների մշակման գործընթացը վերջնականացնելու և դրանք ընդունելու ուղղությամբ։ Նույնը վերաբերում է նաև պետական մարմիններում կոռուպցիոն ռիսկերի գնահատման մեթոդաբանությանը։ Հարկ է նշել, որ վերջին 2 տարվա ընթացքում բավականին փոխվել է քաղաքացիների ընկալումը կոռուպցիայի նկատմամբ։ Մասնավորապես ոլորտային ամենահեղինակավոր գնահատման Transparency International-ի կոռուպցիայի ընկալման համաթվի արդյունքներով Հայաստանը 14 միավորով և 45 հորիզոնականով բարելավել է իր դիրքը համեմատած 2018 թվականի հետ։ Այդուհանդերձ, ինչպես նշվում է, զեկույցում դեռևս բավականին աշխատանքներ կան կատարելու շահերի բախման բացառման, պետական գործընթացներում հաշվետողականության և թափանցիկության հաստատման, դատական իշխանության անկախության ապահովման առումով։ Ընդ որում, միայն արդյունավետ իրավագիրար գործունեության ընթացքում հնարավոր կլինի բացահայտել օրենսդրական խնդիրները և զարգացնել օրենսդրությունը։ Կոռուպցիայի նկատմամբ ընկալումը հաստատում կերպով փոխելու առումով կարևորում եմ կրթական միջոցառումների ինստիտուցիոնալիզացումը, ընդ որում ոչ միայն քաղաքացիների, այլ նաև հանրային պաշտոն զբաղեցնող անձանց և հանրային ծառայողների շրջանում կրթական ծրագրերի կրթական միջոցառումների իրականացման միջոցով։ Կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի գործունեության նկատմամբ հանրային վստահության ամբնապնդման առումով կարծում եմ գործում քայլեր պետք է իրականացվեն հանձնաժողովի արձանագրած հաջողություններին հանրությանը հաղորդակից դարձնելու ուղղությամբ։ Հանրությունը պետք է հստակ գիտակցի, որ հանձնաժողովն իր գործընկերն է պետական համակարգում, որի ամբողջ գործունեությունն ուղղված է քաղաքացիների համար առանց կոռուպցիայի և կոռուպցիոն ռիսկերի պետություն ապահովելու։ Իր հերթին հանձնաժողովը պետք է լինի կայացած, անկախ և վստահելի կառույց, քանի որ ուժեղ և անվտանգ երկիր դառնալու նախադրյալներից մեկն էլ հենց զարգացած և հզոր կառուցակարգեր ունենալն է։ Վերջում կցանկանայի նշել, որ կոռուպցիայի դեմ պայքարում փոխզիջումներն անթույլատրելի են և արդյունավետ համագործակցության միջոցով հակակոռուպցիոն մարմինները պետք է դրսևորեն վճռականություն կոռուպցիան արմատախիլ անելու հարցում։ Միաժամանակ առանցքային պետք է լինի թույլատրելիության սահմաններում բոլոր գործընթացների թափանցիկությունը և հաշվետողականությունը։ Ես իմ հերթին, անկախ նրանից, թե որտեղ կշարունակեմ աշխատանքս, կփորձեմ ուժերիս ներածին հփով շարունակել և իրագործել առանց կոռուպցիայի պետություն ունենալու նպատակը։ Շնորհակալ եմ ուշադրության համար։ Շնորհակալություն, Տիկին Գալստյան։